որևէ պետական եւ համայնքային հիմնարկի օծման արարողություն որևէ կրոնական կազմակերպության կողմից պիտի արգելվի։ Երկիրը պիտի լինի աշխարհիկ, մեր երկրում ուրիշ պետություն չակերտավոր պիտի գոյություն չունենա։ Ո՞նց եք, պարոն վարչապետ։ Լավ եք, կարդացեք ՔՊ-ի ժողովուրդ, լսեք այս հաղորդումը, փորձեք մտածել, էլի, ո՞րն է ձեր մոտեցումն է ճիշտ, հա։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին դարձնենք պրոիշխանական, հա, թե ընդհանրապես բերել հավասար հարկային դաշտ մնացածների հետ, եթե խոսում էիք այդ մասին։ Շողակաթի մասին վերջին զարգացումները այլևս չեն ստիպում ինձ այս մյուս դրույթները կարդալ ստեղ, էլի, հա, կրոնական կազմակերպությունները պիտի պետական համայնքային ռեսուրսներից, կապուղիներից, մուլտիպլեքսներից, սլոտներից, բաներից արտոնյալ ռեժիմով չօգտվեն։ Մրցույթի են ուզում գնան, թող մասնակցեն, եթե կհաղթեն, թող շահեն, աշխատեն։ Ոչ թե պետությունը վճարի կրոնական կազմակերպության հաղորդումների հեռարձակման համար։